Սիրելի ժողովուրդ, սուր Գրիգոր լուսավորչի թաղն ենք, մեր ուխտավորները, ամենքը, իդեալի գերտան, ամբողջությամբ այս թաղը Նափոլիի, Նափոլիական սուվենիրներ են, նվերներ են, այստեղ հրճագավոր մսուրներ կսարքեն, շատ գեղեցիկ. Quel cartoncino che c'era proprio il simbolo del cornetto. 10 euro Ah, vous êtes tout destek na yev ais taghn al. Բարի բայլում բոլորի ժողովուրդ ջան, օրտյալ մնացեք.